Բարև ձեզ, պարոն Մարության, այժմ մենք Ֆակտոր TV-ի ուղիղ եթերում ենք, այսօր քարազարշավի 8-րդ օրն է, ինչ տպավորություն ունեք այս 8 օրերի ընթացքում, ինչ պարզեցիք ձեզ համար, ձեր շանսերը, ձեր հնարավորությունները, ինչպես փոխվեցին արդեն քաղաք։ Բարև ձեզ, բարև ձեզ ժողովուրդ ջան, բարև ձեզ, ո՞նց եք, լավ եք, հաղթական եք, բրավո, շատ լավ։ Ինչպես փոխվեցին արդեն քաղաքացիների այդ անմիջական շփումների արդյունքում։ Շատ գոհ եմ process-ից, որովհետև տեսնում եմ, որ մեր Երևանի ժողովրդի, մեր Երևանի բնակիչների մոտ շատ մեծ հույսեր կան, մարդիկ սպասում են, որ լինելու են փոփոխություններ, եւ սա ավելի է պարտավորեցնում, որ եթե իհարկե ժողովրդը իրենց քվեն, մարդիկ իրենց քվեն տան մեր ուժին, սա ավելի է պարտավորեցնում, որ մենք պետք է ամեն օր, ամեն ժամ, ամեն վարկյան զբաղվենք Երևանի պրոբլեմներով, լուծենք բոլոր պրոբլեմները, որ մեր քաղաքը, մեր Երևանը դարձնենք մեր երազանքների քաղաք։ Պարոն Մարությանը, ստեյության այս 7 օրերը կարծես թե հանգիստ էին անցնում, մինչ 3 հարթակից Բարգավաճ Հայաստան Կուսակցության քաղաքապետի Թեկնածու Նաիրա Զորաբյանը շատ այսպես սուր ելույթ ունեցավ անդրադառնալով ձեր թիմին, նախ ձեր արձագանքը, ձեզ էին ուղված իր խոսքերը, հատկապես դուք տեսաք ինչ կոչով նա ձեզ բանավեճի հրավեր արեց, ինչպես կարձագանքեք, պատրաստվում եք արդյոք բանավիճել Նաիրա Զորաբյանի հետ։ Մի վարկե մի հատ հասկանք, որ կողմ են գնում ժողովուրդ, Պեսկոմ, հա, զգուշ եք, տղեք, ստեղ դժվար անցնել։ Հա, ամեն քաղաքական ուժ ելույթա ունենում եւ հանդես է գալի եւ անցկացնում իր քարոզարշավը իր ոճով, դա ամեն մեկի ընտրությունն է, հա, ինչպես անցկացնի իր քարոզարշավը։ Կապված բանավիճի հետ առաջին օրվանից ասել եմ, ես պատրաստ եմ բանավիճել, բայց չեմ տալու նախապատվություն ինչ-որ մի ուժի։ Մենք 12 մրցակից ենք, 12 թեկնածու ենք, ուստի ես ունեմ 11 օպոնենտ, և ես մեծ հաճույքով կգնամ բանավիճի, բայց բոլոր 11 օպոնենտների հետ։ Այսինքն միաժամանակ, թե ինչպես։ Իհարկե միաժամանակ, բայց ինչու պետք է մեկին նախապատվություն տամ, դա որ օրենքով է։ Այսինքն եթե հիմա կազմակ, սա ճիշտ չլինի նաև մնացած թեկնածուների հանդեպ, դրա համար ամենաճիշտ տարբերակը, և ես պատրաստ եմ և կոչեմ անում նաև բոլորին, եկեք 12 թեկնածուներով հավաքվենք, բանավիճենք, զրուցենք յուրաքանչյուր ֆորմատով, բայց ինչու առանց ինչ եք ուզում, օրինակ ինքը ասում է, որ պատրաստ չեք դրա համար։ Նորից ասեցի, պատասխանեցի, ասում, որովհետև չեմ ուզում ինչ որ մի թեկնածուի տամ նախապատվություն, ես ունեմ 11 հավասար օպոնենտ, 11 օպոնենտներ ինձ համար հավասար թեկնածուներ են, եւ ես ուզում եմ, եթե մենք գնում ենք բանավեճի, մենք գնում ենք բանավեճի բոլորս միասին, որովհետև ինձ համար բոլորը հավասար են, ես չեմ ուզում տալ նախապատվություն ինչ-որ մեկին։ Պարոն Մարության, ստեյության այսօրի ընթացքում նաև հարցազրույցներն են ձեր կողմից, այսինքն լրատվամիջոցները հարցազրույցների հրավերներ են ուղարկում, բայց կարծես թե դրանցից էլ եք հրաժարվում, ինչու եք խուսափում։ Չեմ խուսափում, ժամանակը չի երիկո, շատ պարզ բան է, ինձ համար շատ կարևոր է, մենք ունենք ցավոք սրտի, քանի որ սա նախընտրական պրոցեսը շատ կարճ է, գիտեք ինչու է դա, որովհետև սա արտահերտ ընտրություն են, ընդամենը 12 օր ունենք և 12 վարչական շրջան, ամեն օր ես նվիրում եմ մեկ վարչական շրջանի և ամբողջ օրս անցկացնում եմ մեր բնակիչների հետ հանդիպումների, խնդիրների ծանոթացման համար, սա ամենակարևոր բանն է ինձ համար։ Նաիրա Զորաբյանը ասաց, որ Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանի մտերիմները ընդգրկված են ձեր ցուցակում, ավականո ցուցակում, եւ ստեյցիան ձեզ մեղադրեց այն բանում, ինչում որ ըստ իրեն դուք էիք, ձեր ուժն էր իրեն մեղադրում, այս հրայդ կապված ինչ կասեք, ովքեր են այդ անձինք, ինչի մասին էր խոսքը։ Կարող եմ պատասխանել։ Չէ, ներեք, մտավախական է հարցը։ Մի վարկյան ես կասեմ, ջան, ես եկեք, ուրեմն նայեք, ես մինչև 3 չեմ էլ հետաքրվել, հա, ասում եմ, ովում բարեկամ, նա ինչա ոնց է, որովհետև նախ մենք մարդկանց ընդունում ենք իրենց գաղափարներով և արարքներով, սա մեզ համար կարևոր, ոչ թե ինչ-որ արյունակցական կապերով, սա շատ կարևոր պրինցիպ է, բայց այնուամենայնիվ, որ 3 եղավ այդ հայտարարությունը, ես չէի տեսել, ինձ ուղղակի ասեցին, և մենք այդ ժամանակ հանրահավաքի էինք, ասեցին, որ սենց բան ա եղել, տղաներին հանձնարարություն տվեցի, ասեցի մեր աշխատողներին, ասեցի, մենք հասկացեք, այդ ինչն է խնդիրը այնտեղ, որ այսինքն ինչու մի բան պետք լիներ, հա, եւ ինչ պարզվեց, հեսա վանկարկենք, ասա վանկարկումը վերջանա, պատասխանը քայլարա, հա, եւ ինչ պարզվեց, ուրեմն ընդհանրապես, հա, հեսա հերթով ասեմ,
կա, ասես Մինասյան Միքայելի քերու տղան, չէ՞ ոնց որ։ Ահա, ուրեմն Մինասյան Միքայելի քերու տղայի անազգանը Հասրացյան Միքայելա։ Եվ մենք ցուցակում նույնպես ունենք Հասրացյան Միքայել, որը անունը եւ ազգանունը նույնն է, բայց լրիվ ուրիշ մարդ է, այսինքն չի համապատասխանում իրականությանը այդ մարդկանց ասած։ Մեկ, ասեցին ինչ որ Զորի Բալայանի բարեկամը, ուրեմն մեր աշխատողները կապնվել են Զորի Բալայանի հետ, անգամ տղայի հետ են խոսացել, էլի Բալայան ազգանով մենք մարդ ունենք, որը կապ չունի Զորի Բալայանի հետ։ Իրանք անգամ հաստատեցին Զորի Բալայանի տղան հաստատել, որ ընդհանրապես ոչ մի կապ չունի։ Եվ սա այսինքն նույնպես ապատեգեկատվություն։ Դու կարծում ես միտումնավոր է դարվում, թե պատահ։ Այդ ինչ պետք է այդ հարցերը տակ, Ժորժ ջան, այդ հարցերը տվեք այն մարդուն, որ դա անում է։ Այսինքն ինչ ա դուրս գալիս, որ սա լրիվ ապատեգեկատվություն է։ Մեկ, երկրորդը, նույնիսկ եմ ասում, մենք արոնակցական, ես հիմա նրա համար չեմ ասում, վայ, ինքը չի կամ ինքը չի, է, հա, եկեք հասկանանք։ Նրա համար եմ ասում, մենք միևնույն է, անկախ ամենից, մարդկանց, մեր թիմ ընդունում ենք իրենց գաղափարների համար, իրենց արարքներով, իրենց ապրածի համար, իրենց տեսլականների համար, մոտեցումների համար։ Սա է, դրա համար մենք մեզ այդ բաները, որ ասում են, մենք չենք հետարկվում, հա, ովում բարեկամն, ովում բարեկամը չի, ես շատ գիտեմ, ով ինչ է, ոնց է։ Պարոն Մարության, հիմա կարող ենք արձանագրել, որ Նաիրա Զորաբյանի հետ առանձին բանավեճի չեք մասնակցի։ Ես 11 թեկնածուներից ոչ ոքու հետ առանձին բանավեճի չեմ գնալու։ Իմ պրինցիպն է դա, որ հավասարության այս պրինցիպը, որ եթե մենք 12 թեկնածու ենք, ուրեմն բոլոր 12 թեկնածուները պետք է լինեն հավասար պայմաններում։ Եթե մենք գնում ենք բանավեճի, բոլոր 12 թեկնածուներով գնում ենք բանավեճի։ Սա ամենաճիշտ եւ արդար ձևն է։ Այլապես կլինի խտրականություն, որին ես կտրականապես դեմ եմ։ Իսկ տեղյակ եք մի հարցել, իսկ տեղյակ եք, որ ձեր համակիրները Ձեր համակիրները, պարոն Մարության, Նաիրա Զորաբյան ասում է, SMS-ներ է ստանում, որտեղ նշված է, որ ընտրելով Նաիրա Զորաբյանին ընտրում եք Գագիկ Ծառուկյանին, հետևաբար նաև Ռոբերտ Քոչարյանին, ինչ որ նման բովանդակությամբ SMS-ներ են իրեն ուղարկվում, այսինքն իր բարեկամն է ոնց որ տեստացել ու ինքը գիտի, ասած, որ քաղաքացիները նման SMS-ներ են ստանալու։ Դուք տեղյակ եք, ինչի մասին է խոսքը, պատրաստվում եք։ Տեղյակ չեմ, դրանպես տեղյակ չեմ, ինչի մասին է խոսքը, եւ ով ինչ ասում է, այդ իրենից հարցրեք, դա ինչ է։ Ես ընդհանրապես տեղեկատվություն չունեմ այդպիսի։ Պատասխան չեմ կարող այդ առնել ձեզ տակ։ ՄԿ-ի երկրորդ համար Պետրոս Ղազարյանը կասկածի տակ էր դրել ձեր ծրագրային դրույթներից մեկը, մասնավորապես վերելակների հետ կապված, որ դուք չեք կարող տեղավորել երկու անգամ մեծ վերելակը երկու անգամ փոքր շախտայի մեջ, եւ ասել էր, եթե դուք պարզաբանեք, թե ինչպես եք անելու, նա ընտրապայքարից դուրս կգա։ Շուրջ ջան, մասնագետները ինչը պետք է, ոնց պետք է կանեն, գույցուն են մասնագետները դա անում են։ Այսինքն ինչ որ ասել եք, հնարավոր է անել վաստակի տակ դնելը, ինչ չեք ասում։ Ես այն ինչ որ ասել եմ, մեր ծրագրում ներառված են բոլոր այն դրույթները, որը մենք կատարելու ենք, ես դա բազմիցս նշել եմ։ Մեր ծրագրի մեջ մենք կարող ենք ֆանտաստիկ դրույթներ, հա, ինչ որ դնել, բայց մենք չենք կարել դա, մենք շատ իրատեսական ենք մոտեցել բոլոր հարցերին, եւ այո, մենք բոլոր այն հարցերը, որը բարձրացնում ենք, պետք է քայլ առ քայլ լուծենք եւ գնանք առաջ։